Ով է զբաղվելու այս բազմամյա տեղեկատվական բարդակով ու հասարակությանը պաշտպանի այդ ամենից։ Ահավասիկ թարմ օրինակ։ Կեսգիշերին մոտ ինձ անհայտ տելեգրամյան մի ալիք տարածում է չստուգված ու աղբյուր չունեցող տեղեկատվություն, տեքստը սկսվում է հաղորդում են, իսկ թե ով է հաղորդում չկա։ Թե Երևանի հարևանությամբ Իգդիրում կուտակվում են Թուրքիայի զորքեր։ Լուրը հայտնվում է նաև ավելի մեծ լսարանում Վլադիմիր Սոլովյովի տելեգրամ ալիքում։ Ինչպես իմ վրա Արմիասկայա Վենդետայի գրած զրպարտագրի Սոլովյովի ալիքում հայտնվելուց հետո վերջինս հարցազրույցում ասաց. իր ալիքի խմբագիրներն են որոշում, թե իրենց ուղարկված լուրերից ինչը ֆիլտրեն եւ ինչը թողնեն։ Թողել են նշանակում է, որ վստահում են այդ ալիքին, չեն կասկածում աղբյուրի հաղորդման վրա, միգուցե։ Լուրին անդրադառնում է Արմիանսկի Վենդետա ալիքը, որի գրառումները նույնպես հաճախ թողնվում են Սոլովյովի ալիքի խմբագիրների կողմից։ Ու ինչպես 2 օր առաջ հասկացա, անմիջական կապ ունի երկրորդ նախագահի թիմի հետ։ Իբրև թե կասկածի տակ դնելով լուրի իսկությունը, ալիքը ավետում է, թե Հայաստանում խուճապը մեծանում է, բայց իրենք չեն հավատում դրան, քանի որ այդ ալիքը մեկ անգամ ապատեղեկատվություն է տարածել Շուշիից հայերի խուճապային էվակուացիայի մասին։ Մեկ էլ այժմ ու չեն հավատում, որովհետև միլիտարիստ ալիքը հղում է կատարել Արծրուն Հովհաննիսյանի կեղծ ալիքի վրա։ Միլիտարիստ ալիքի բնագիր լուրում Արծրուն Հովհաննիսյանի կեղծ ալիքի հիշատակում չկա, ընդամենն ասվում է, հաղորդվում է, բայց ամեն ինչ սրանով չի ավարտվում։ Միլիտարիստ ալիքը սրտնեղում է գոլեգաների վրա, թե ինքը Ստեփանակերտի ու Շուշիի էվակուացիայի խուճապը շատ ճիշտ է արել, որ հարուցել է։ Զարգացումները ցույց տվեցին, որ դա ճիշտն էր ու ոչ մի կերպ չի խոսում կամ հայտնում իր աղբյուրի մասին, այլ ասում է, որ լուրը վերցրել է հենց հայկական ալիքներից։ Արդյունքում իրենք հերքում հաստատում, կասկածի տակ դնում, իրար հակադարձում հաստատում են, իսկ Հայաստանում հայերը նստած քննարկում, հեռուն գնացող հետևություններ են անում անաղբյուր ու չհաստատված լուրի հիմքի վրա, որը իհարկե կարող է եւ ճիշտ է, բայց արձագանքող չկա։ Իհարկե բացարձակ բացառելի չէ, որ Ռուսաստանի ու Թուրքիայի միջնորդավորված Արցախյան պատերազմից հետո նման զարգացումներ լինեն։ Ռուսները զայրացած են Շուշիի տակ Թուրքիայի դրոշից, ռուս գեներալները հայտարարում են, որ թուրք զինվորականի ոտք չի լինելու Արցախում, իսկ օդում էլ ԱԹՍ-ներ ու ինքնաթիռներ։ Իսկ Թուրքիան բնականաբար գրմռում է ու ատամներ սեղմում։ Բայց ով է տեսել, որ Հայաստանի տարածություն մտցված նման լուրը ոչ հերքող կա, ոչ պարզաբանող կա, ոչ զբաղվող կա, ոչ էլ ժողովրդին հանգստացնող կա։ Ու ես ընդամենը իմ փոքրիկ հետաքննություն արեցի, թե ինչպես եւ որտեղ է հայտնվել լուրը, որը ոչ հերքել կարող ենք, ոչ հաստատել։ Իսկ թե ներքաղաքական արդի զարգացումներում ու լարվածության մեջ դա ինչ զավեշտալի մեկնաբանությունների ու շահարկումների տեղիք է տալիս հատկապես ընդդիմադիր դաշտում, որոնց հետ սերտորեն կապված է Արմիանսկայա Վենդետա ու մյուս ալիքները, լավ է չասեմ։ Մեկ-մեկ ինձ թվում է, ես մինչև խործերություն գոռալ գոչելու եմ մեր տեղեկատվական ու այլ անվտանգության այս բարդակի համար ու այդպես էլ լսող չի լինելու։ Ինչպես առնվազն 2016-ից, եթե չասեմ ավելի վաղ։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է հանրային խորհրդի նախագահ Ստյոպա Սաֆարյանը։ Նախկին Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի եւ Տրապիզոնի նահանգների տարածքը պատկանում է Հայաստանի Հանրապետությանը, ասել է Լավրովը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է. «Պահանջում ենք, որ Թուրքիան վերջ դնի Հայաստանի Հանրապետության տարածքի մի մասի անօրինական բռնազավթմանը», նշել է Լավրովը։ Ինչ վերաբերում է Թուրքիայի նկատմամբ հողային պահանջներ ունենալուն, ապա եթե խնդրին տանք ճշգրիտ իրավական ձևակերպում, ապա մենք ոչ թե Թուրքիայից հողեր ենք պահանջում, այլ պահանջում ենք, որ Թուրքիան վերջ դնի Հայաստանի Հանրապետության տարածքի մի մասի անօրինական բռնազավթմանը։ Նրա խոսքով այդ տարածքը որոշվում է ոչ թե պատմությամբ, այլ տարածքի նկատմամբ առկա օրինական հայկական դիտխոսով։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Այսպես, նախկին Օսմանյան կայսրության Վանի, Բիթլիսի, Էրզրումի եւ Տրապիզոնի նահանգների համապատասխանաբար 63, 66, 100 եւ 75% տարածքը
Դե յուրե պատկանում է Հայաստանի Հանրապետությանը ոչ թե այն պատճառով, որ դրանք եղել են պատմական հայկական հողեր կամ ցեղասպանություն է եղել, այլ որովհետև դրանք չնայած Թուրքիայի կողմից դրանց 1920 թվականի բռնազավթմանը առ այսօր կրում են Հայաստանի Հանրապետության իրավական տիտղոսը։ Տիտղոս, որը նախ 1920 թվականի ապրիլի 26-ին ավելի քան 50 երկրների անունից ճանաչել են Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան եւ Իտալիան, ապա ԱՄՆ-ն մեծ կնիքով ու նախագահ Վիլսոնի ստորագրությամբ վերահաստատվել եւ ուժի մեջ է մտել 1920 թվականի նոյեմբերի 22-ին, իսկ հետո վերահաստատվել է Լոզանի 1923 թվականի հուլիսի 24-ի պայմանագրի 16-րդ հոդվածով։ Ամենաշատ ավերվածությունն է շտեղ Первի տները, հետո պատիեզնեն, դրանից հետո էլ մայրպենը ուստավ պենան։ Էքստերնի հնեին ուզորի։ Էքստերնի սկսած, բրիգադի պենի հարցը։ Մանկապարտեզներն են հալով, թարված ավորորա հիմնադրամություն գարեզան կուած ասակություն։ Ամենաշատ էս միշտ է, Վայր է դուսակարի ամեն։ Երևի հա, սացին ծոպի։ Ուզում եմ ողջունել և իհարկե երևի մեր կյանքի ամենածանր ժամանակահատվածներն ենք ապրում։ 26 տարի խաղ պայմաններում ապրելուց հետո մեր երկիրը կանգնել է մի իրավիճակում, որի դեմ պատերազմ են հայտարարել մի շարք պետություններ Ադրբեջանի տեսքով, որի արդյունքում նոյեմբերի 9-ին ստիպված էինք ընդունել այն պայմանները, որով դադարեցվել է պատերազմը։ Էդ էլ Ռուսաստանի իշխանության նախագահի միջնորդությամբ, եթե դա էլ չլիներ, մենք գիտենք հետևանքները։ Բայց իմ ուզում եմ անդրադառնալ ապագային։ Ինչ է մեզ սպասում, ինչ պիտի անենք։ Առաջին հերթին կարճ ժամանակահատվածում վերականգնել բնականոն կյանքը։ Պետականորեն եւ բարեգործական այլ խողովակներով մենք պետք է օգնենք մեր հայրենակիցներին, որոնց տները վթարված են։ Շատ կարճ ժամանակահատվածում եւ խնդրանքս է օպերատիվ կարգով վարչակազմի ղեկավարին եմ ասել, կարճ ժամանակահատվածում կարգավորել։ Ավերված, հիմնովին ավերված բնակարանների առումով նախագծային աշխատանքները կկատարվեն, Քաղաքաշինարարության նախարարը այստեղ է եւ ձեր մասնագետների հետ միասին արդեն կապիտալ շինարարությունը կսկսենք, ելի կարճ ժամանակահատվածում։ Չեմ ուզում ժամկետներ նշել, որտեղ ունենալու ենք բավական մեծ թվականակով շինարարներ, շինարարական ընկերություններ դրսից եկած եւ նաեւ մեր ներուժը պետք է օգտագործենք։ Արդեն 21 թվականի հունվարի 1-ից մենք պետք է ապահովենք արդեն նաև կրթական համակարգների բնականոն գործունեությունը, որպեսզի մեր արդեն ամբողջությամբ մեր հայրենակիցները տեղափոխվեն ու ապրեն Արցախում, իսկ գյուղատնտեսական ծրագրերը շարունակեն այս փուլում։ Մենք հայտարարել ենք, որ ովքեր աշնանացան անեն անվճար դիզվառելիք եւ սերմը կտրամադրենք, մտածենք նաև գարնանացանի մասին, սա արդեն մյուս հաջորդ փուլում, հաջորդ հանդիպման եւ այլ ինչ աջակցություններ են լինելու ընդհանուր երկրի զարգացման առումով, դա էլի մենք կներկայացնենք։ Մի քանի գյուղերի մասին խոսքս։ Վարչակազմի ղեկավարի եւ ակտիվ հետ քննարկել ենք Մարտունու շրջանում տարբեր գյուղերում մենք առաջարկելու ենք տներ, որպեսզի տեղափոխվեն ու ապրեն։
Մեկ տարի անվճար կապի, որ ունենալու է նաև ինտերնետային նվազագույն հնարավորություն, էլեկտրական հոսանքի, իհարկե սահմանափակ մեկ շնչաշով, քանա, գազի եւ ջրի կոմունալ այլ վճարների առումով արտոնություն։ Այսինքն մեկ տարի մեր հասարակությունը ամբողջությամբ փոխհատուցելու է պետությունը։ Այսինքն վճար չենք տալու։ Մեկ շնչի հաշվով, եթե եկամուտները 60,000 դրամից ցածր լինի, այսինքն ընտանիքում 5 հոգի են, եթե ընտանիքի անդամները պետք է 300,000 գումար ստանան, թոշակ աշխատավարձ, չգիտեմ, երեխայի նպաստ չի հասնում այդ գումարին, տարբերությունը պետականորեն մենք աջակցելու ենք։ Այսինքն սա այն նվազագույն սոցիալական երաշխիքներն են, որը թույլ է տալու այս մի տարի մենք ոչ միայն գոյատևենք, պատերազմի հետևանքները վերականգնենք, այլ նաև կարողանանք կողմնորոշվենք մեր տնտեսության զարգացման հեռանկարային ուղղությունները եւ այդ ուղղություններով կոնկրետ քայլեր ներկայացնենք։ Մի բան հստակ իմացեք, որ ապրելու ենք անկախ Արցախում, փորձելու ենք ստեղծել ավելի մեծ հնարավորություններ եւ նաեւ ունենք անվտանգության երաշխավոր իդեմս Ռուսաստանի եւ որի ամեն օր կատարվող քայլերը դուք տեսնում եք ոչ միայն զորքի, այլ նաեւ հետագա Արցախի զարգացման առումով իրենց մասնակցության մասով։ Երևի 2-3 օրը մեկ պարտադիր Ռուսաստանի նախագահ անդրադառնում է Ղարաբաղի առօրյային։ Սկսած ռազմական անվտանգության, երեք էլ արդեն սոցիալ-տնտեսական։